Pernapare. Այսինքն եղբորը գստիպեն, որ իր քորոջը Pernaparen, որպես վրեժ։ Հետո գտորեն մեկ տարի մի քանի ամիս հետո ջոգադը գորուսներ գրեց, մի քանի ողջ զինվոր մնացին եւ ծարավ են գածեն գուզեն ուդել քյուրի մեջ առանցին դումը կգտնան լուսավորված դումը գմոդենան եւ կոնտրատարնան որ զույգ մգա որ ուրեմն հարաբերակ սերական հարաբերությունի մեջ են եւ կոնտրատարնան որ քուր եղբայրն է որ հետո դարձան այսինքն ճարիկը հարգադրված ճարիկը դարձավ այսինքն բնական Հավորը շատ տաժան բացկե, բայց եւ ինչն է սկանդալը, որ չի կարելի ժամասը գրել, թե հա չի կարելի հայերը ըստիս երկու բան բռնապարություն մգա եւ երկրորդ հայերը կհարգատեն որպես տաժան եւ տահիճ սա այդպես է հա այլ ճշմարիտ վեպը ոչ մի բան չկա հետո ինքը արկիլեց մինչև յանքին վերջը, որ հետ դարակվի այս պատմվածքը։ Բայց սովետական Հայաստանում դրատվել է այսինքն։ Ես կարտացել։ Ես կրկի մեջ եմ կարտացել։ Սովետական։ Ես բնակիր ունիմ, մենքի մեջ է Գրիգոր Բլոդյանը մեզ պաշխած էր Գրիգորը կպաշխի։ Հետո ուրեմն սա հետո եւ սա կվերապերի իմ este textin մասին երկու խոսք գսեմ եւ իր ցանկի երկրորդ փուլը որ գսկսի 36-ին գորիվանտանա ոսկոր ախտեն ստիպված է բարգած մնալ 20 տարի մոտավորապես չէ ոսկոր ախտը տեսակ տոկարտինոման տուբերկուլոզի Գերտամենաստանի Այո, ուրեմն առաջ մի քանի երկու տարի, երեք տարի կմնա Սալպետրիարի վանտանոցում Փարիզ, հենց Փարիզ, հետո ստիպված պատերազմը կսկսի ստիպված դուրս կքշվին հիվանդները, նամանավանդ օդար հիվանդները եւ այնադեն ստիպված է դերեր կընտրել, այսինքն որպեսզի իրեն ընդունին եւ պիտի հետո սանատորիա դերապորվի մինչև 55-56 թիվը 20 տարի, այո, մինչև որ պենիցիլինը հայտնաբերվի եւ կարողանան մի քիչ իրեն այո բուժել, չնայած որ շատ բաներ սեկեր ունի ինչպես կսեմ հետքեր կա սավին անտամալուց կմնա քիչ թե շատ, բայց կոնե ավելի լավ կսկա եւ կսկսի յանքի վերջին փուլը Արփիկ Միսակյանը եւ ուրիշ ընկերներ հայ եւ ֆրանսիացի երկուսն էլ ձերանոցի հայկական ձերանոցի մեջ կդեղավորեն իրեն որ նոր բացվերել Սարաֆայել այսինքն Côte d'Azur-ի վրա կանի մոդը կանեն 20 կիլոմետր այո կան մենք ֆրանսեն կան գսեն եթե կան գսեն մենք կգասենք կան քաղաքներ որ Նորմանդիա Եվ այս ձերանոցը նոր էր բացված եւ կարողացավ առաջին անգամ ըլլալով 36-ին իր սենյակ առանցին սենյակ ունենալ, քանի որ 20 տարի բարգած մնաց ուրիշներու հետ ընդհանուր սրահների մեջ երբեք չունեցավ իր սենյակը եւ այնադեն լեզուներուն կվերադառնան, բայց պետք է նշեմ, որ նաև որ բոլոր այս տարիներու ընթացքին օդար կմնա շատ գրեթե բոլոր թուրքահայերու պես ինքը պահոստականի կարգավիճակ ուներ, նանցեն անձնակիր ուներ, որ առանց քաղաքացիություն, մենք ասենք ապատրիդը, stateless իրեն, որովհետև երբ դուրս եկան Թուրքիայեն, գրված էր պասպորտի ֆրանսերեն, պասպորտի վրա գրված էր sans espoir de retour, վերադարձի ոչ մի ռուս, այսպես, ուրեմն իրավունք գործունեին թուրքական նպատակությունը եւ այլն, եւ գտնվին առանց քաղաքացիության, ինչպես մենք կսենք սպիտակ ռուսները, այսինքն բաշխող ռուսները, բուրժուա, մենք ֆրանսերեն կսենք ռուս բլան, այո. Անոնքալ զորգվեցան իրենց քաղաքացիությունեն եւ փախան սովետ միութենեն եւ այնադեն այս անձնակիրը նոնսեն անձնակիրը իրենց համար
կոնե օրինավոր գարկավիճակ մոտեցնել, բայց որ այսօր ուրեմն շատ մարդիկ, որ եկած էին Ֆրանսա 20-ական թվականներում, վերջապես քաղաքացիությունը ստացան 40-ական թվականներում։ Հայերը, ռուսները, հրյաները Լեհաստանեն փախած եւ այլն, եւ վերաբրած, քիչ է։ Շահնուր չունեցավ, չստացավ, որ դեպի վանտեր։ Եվ երբեք չունեցավ, ինչ որ իրեն համար իհարկե վիրավորական բան կար չէ, որ ֆրանսերեն գոկրեր եւ չէր ստանալ քաղաքացիություն եւ նաեւ ֆինանսական վիճակը սաստացները ստիպված էր միշտ մեգենասների հովանավորների միջոցով հայ ֆրանսացի կունե բավարար գումար ունենալ վերաբերելու եւ մինչեւ վերջը այսպես մնաց։ Հիմա ինչ կվերաբերի իր կրկնակին տարօրինակ է, երբ ողջ առողջ է հայերենով կգրել, երբ կսկսի հիվանդանալ, այլ հայերեն չի կրել, այլևս ոչ մի բան չունի, գուցե 1-2 օր, բայց 20 տարի հայերեն չի կրել, եւ ֆրանսերեն կգարտա շատ, եւ ֆրանսերեն Հիվանդ մարդու լեզու է։ Հիվանդ մարդուն առողջացնող լեզու է։ Քիչ մը գոչապած անսեմ, որովհետեւ գիտենք, որ հենց 20-ական թվականներում կսկսեր արդեն մի քանի բաներ ֆրանսերենով գրել։ Եվ առաջին դպված պոեմը ֆրանսերեն 31-ն է։ Ուրեմն առողջ է, հիվանդ չէ։ Ուրեմն չես կարող ասել, որ այո, անպայման ասպան նալգար, հովանավոր ընտրելը ավելի հեշտ է ֆրանսերեն գրի, բայց ոստիս ներքին հարգումի համապատասխան է, որովհետև ինչ-որ գրքին է, որ ամբողջ ֆրանսերենով գրած գործը բանաստեղծական է, որ չգա հայերենի մեջ, հայերենը արձակ է ամբողջը։ Իսկ ֆրանսերեն 80%, ուրեմն Բորիս Բերբերյան վարշարանը ուսանել է, իսկ այո, ֆրանսերենը ինքը երբ հասան Ֆրանսա, արդեն լավ կդիրաբերել ֆրանսերենը։ Իդատպերություն, բուրժուա է, գրտված, ֆրանսախոս, իհարկե, իդատպերություն, մյուս կախտականներում, ոչ մի բար ֆրանսերեն չէին գիտեր, և քիչ գործությունը ստացած էին ինքը ուներ և հայերենը լավ սովետավ մինչև 20 տարեկան ուներ, բայց ֆրանսերեն արդեն լավ գիտեր և եկավ, քանի որ շատ կարտացող էր հետո սկսավ բարգած մնալ, ուրեմն ժամանակ ունեցավ տասական ֆրանսերեն գրողները և շատ կսիրել օրինակ մորալիստները, Ոզնակ, Շանֆոր, La Rochefoucauld մենացանոթն է, շատ կսիրե այս 17-րդ և 8-րդ տարվա ֆրանսերենը, ինչպես բոլոր շատ մոդարներ, որ գնախնդրել այս տասական ֆրանսերենը չգարտատմության համար։ Եվ ուրեմն, հետո կսեմ ինչքան ուրև, քանի մի գործ հրատարակվեցավ ֆրանսերեն։ Հետո 55-ին վեցին, հայերը գվերակտնեն իրեն, ուրեմն հոտվածներ գոսկոսին հրատարակվին, Լիբանան, Հայաստան, դերդեր, Արտիկ Միսակյանը հարաչի հիմնադրիչին աղջիկը գոսպարի իմով, գողոկա իրեն, և այնեն գոսկոսին օրեն հայերեն գրեն, և վերջին շրջանը միշև մահը 73-ին կամ 4-ին որցա, ֆրանսերեն այն չպիտի գրել, չնայած որ կրքեր պիտի հրատարակել, բայց բաներ են, անթոլոգիաներ են, և նորեն հայերեն պիտի գրել, բայց միայն հոտվածներ, մի քանի վատնոված կգա, բայց շատ համեստ, այսինքն ծավալներ, այսինքն ստեղծագործիչ շրջանը վերջացավ, այն կվերաբերի ֆրանսերեն գործերում, քանի մկիտ կունի, դպված, Անաչին ժողովածուտ 42-ին որ դրվեցավ, քանի բանաստեղծություններ,
fouiller avec rien. Autre chose, je pense aussi qu'il y avait Voronel, Berel, fouiller Morel, Gamberel. Carasun Vetsi, pas de la semaine d'Edo, Gallimard, le Fonsakan, Amena, Halki, Yev Edo, le Polor, ici, le texte français, il dit Gallimard, la Daraki. Je veux le chamer, Voloshaki, Rampavi, Yentar, c'est comme Arada et Yedro, tout le monde, Jorovazun, le passager clandestin, ils sont Carasun Vetsi. Zoptial ou revoleur, passager ou revoleur, j'emporte comme ou revoleur. Yisun Begin, Yerot, Jorovazun, sainte patience, sur un peuchum, Yev, Yisun Yotin, Fletchina, Panasarsagan, Jorovazun, les hautes terrasses, par sera-t-il terrasse Taravant, Assel. Edo, Yelgu, ontologianel bilibus destan, mega il vorch adeni, vatsimoutin. Votre gauche feu contre feu. Edo gopatmen de takmanat panastatutinelen, ice ontologiaenen, carvat, mikani panastatutinel teravas, ontologia image, vorchein dopfaz, Michel, Andy Bein, Michel. Aspect, pas être uni, pas de texte mort, français na Yev Goratz, Yev Rataragvaz, Galina, une baisse, pas être prosae, artsage, Yev Gokochvi, transfert nocturne. Transfert nocturne. Kishelaim poratutu. Ivanta notsaïn les unes, Yev Ivant Goporatres, terem ou Lishmegar, Nayev, Nayev, Nas, Tarakuchanet, Yarke. Paiz, Yev, Gozes, transfert nocturne. Govena Peria, Sivanta Tutsi, Sikon, Gianki. Yev, Inch, Vol, rédacteur qu'il est, Ice Text Image, Aitma, Dormasim, Leman, Tassarosutunus, ce que ça, Padrastel, Uni, Mi, Poker, Kuruchun, Gochwaz, Vidnak, Xanil.